Հեռու եմ այն մտքից, թե Մայր Աթոռի բակում հավաքված հավատացյալ ժողովուրդը պաշտպանում էր միայն եկեղեցին, միայն Փաշինյանից։ Չէ, ժողովուրդ ջան, իմ կարծիքով Փաշինյանը չէ հարձակվողների առաջին տեղում։ Նա, կարծում եմ, կատարում է թելադրանք։ Վերջին տարիներին կատարվում են մեր երկրում բաներ, որոնք բաց տեքստով ցույց են տալիս, որ Հայաստանի այս կառավարությունը ղեկավարվում է դրսից։ Ու դա մեկ կետից չէ։ Ադրբեջանի պահանջներն էլ է կատարում, Թուրքիայի պահանջներն էլ է կատարում, Արևմուտքի պահանջներն էլ է կատարում եւ ընդհանրապես բոլոր պահանջները կատարում է։ Այսօր կառավարության նիստում Նիկոլը երբ ասում էր բոլորը քեզ օգտագործում են իրենց համար, դա լրիվ ճշմարտություն է ու դա օգտագործվողի հառաչանքն է, ճիչն է։ Ցավալիորեն Նիկոլն էլ իր հերթին օգտագործում է ում կարողանում է իրեն եկած պահանջները կատարելու համար։ Եվ ուրեմն այսօր եկեղեցու կողքին կանգնողները պայքարում էին նաև Հայաստանի նկատմամբ դրսի ծրագրերի դեմ։